Ինչ, սիրելի բարեկամներ, եկեք պատկերացնենք անհնարինը։ Իրոք, անհնարինը պատկերացնենք, որ մեր հարգարժան հյուրը Սամի Նասերին որոշել է բնակվել Հայաստանում, բնակություն հաստատել Հայաստանում և սկսել է վարել տաքսի։ Ձեր ուշադրությունը մեր էկրանին։ Գնացինք։ Կոնգո ես է կոտիվուարից։ Ոչայ աղպել, արտաշացի տաղա եմ, ռոստա առամտից իրիկուն արևիտակ չորրում եմ։ Գիվ մի մայ մանի, արա։ Վայ բարև ձեզ, կներեք, նենց եմ շտապում չեք կարա պատկերացնենք, երկու ժամից ծնունդ են, ոչ մեկ հապս եմ անել, ոչ մազերս եմ սարգել, ոչ մանիկյուրս եմ փոխել, մեզ հետքի կրիշներ չեմ է հասցրել փոխել, խնդրում էր է արագազեք, քանի զեղջերը չի վերջացել, մի հատ էլ շոր առնեմ գնանք, էլ չեք հավատա, բայց նենց եմ շտապում, որ դաժե նստելու ժամանակ է չունեմ, սիրուն ջան, բարի ճանապար, ես վազեցի, այդ ձինն է ականացել դեմ դարի։ Եմ հասնես այրոպորտ ես փողոք հոննա։ Ես է աղպեր ջոն, ալալակ ես փողոք հոննա։ Հազար ներողություն միսի է, դուք ինչ գործ եք անում, որ այրոպորտ հասցնելու համար այսքան գումար եք վճարում։ Ես այրոպորտի տաքսիստներից եմ, ես մի ռեյս անեմ, դրանից 4 անգամ շատ կաշխատեմ։
Այսամ ջան, դու քո ստորագրի։ Մի դու ի՞նչ մեխնես, որ վրես ուրիշ ստորագրի ու տեղ չի մնացել։ Ստորագրի, դավայ, ստորագրի։ Նավալնու, նավալնու, Ստե չեն ծխում, ցավը տանեմ, ուզում ես տաս ախտարակ զնես։ Արա ախներ։ Եկ չորորդը համար։ Կի թրաշված չես։ Թրաշված եմ, թրաշված չես։ Կարևորը մարդու հոգին թրաշված եմ։ Հրնա ինչ արագա ավտոյա գալիս։ Ուրա։ Moro! Moro, ես ինչ արագ անցավ? Ես ինչ արագ հասցրեց? Բայց ես ինչ արագ անցավ? Բայց կարևորը հասցրեց. Հիսվենք էլի։ Եը։ Հիսվենք էլի։ Բոնժուր, ոյ ուսման բոնժուր, կներեք, բարեք ձեզ, որ խնդրեմ է շուկ այս առևտուրը կարանք տեղավորենք ձեր մեքենայի մեջ, եկեք օգնեք էլ ինձ։ Ֆուտբոլը սկսել է բես ամ տուշանում եմ, հինգ ռոպես պտի ստադիոն ըլենք, աղպել ժան։ Դուք որ թիմից եք, հարգելիս։ Ինչ թիմ, աղբեր ջան, ես թե պերաշկի ծախուն եմ, պրոսես ապրանքը սարում էլ ասի շուտ հասնեմ։ Բա ինչ է այսքան քիչ մարդ ստադիոնում։ Քիչ։ Էսի Հայաստանի համար լիքն է, աղբեր ջան, սենց ասա մասսախ գցելու տեղ չկա։ Ենգերուս ճակատին էլի Սամջան, ճակատին միատին է, ոձևերով միատին է։ Ավը տանեմ շնորավոր, տղա ես ունեցել։ Արը տղա եմ ունեցել մեր ճոլի տերապանի։ Բրաջները, տղա եմ ունեցել, աղպեր, ուտեմ են, բարամ, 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 Շնորհակալություն, շնորհակալություն մեր հայ Սամի Նասերին, բայզիրը են, խնդրեմ. Մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից ժամը 9-ին Շանթի եթերում։
Եվ այսպես շնորհակալություն Quiz Accessories եւ Jennifer խանութների ցանցին։ Շնորհակալություն New Yorker խանութների ցանցին համագործակցության համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների գեղեցիկ make-up-ը ապահովելու համար։ Շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների աննախադեպ սանրվածքը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։